Վինի Թուխ մանկական սրճարանը հրավիրում է ձեզ և ձեր փոքրիկներին անցկացնելու ծննդյան տոներ, ատամհատիկ, կնունք և անմոռանալի հիշարժան պահեր ձեր սիրելի մուլտհերոսների մասնակցությամբ։ Այստեղ ձեզ ընձեռվում է մուլտհերոսների, փուչիկների և լաբիրինթում անվճար զվարճանալու հնարավորություն, ինչպես նաև ձեզ կտրվի անվճար պիցա և զովացուցիչ ըմպելիքներ։ Ասեն Դավիթաշեն 4-րդ թաղամաս, Եղվարդի խաչուղի 27, Կոտրակերկո, հեռախոս 37-11-12.